Գիտեմ։ Ստե մի տարա բան չեր եղել, ուրախացել էինք։ Հա, հա։ Հա, մի տարա չեր ելնում, է լավ էր, է։ Բալիս։ Սրանելա կպե։ Հա, սրանելա կպե։ Կարսան իրանելա բախվե, հա։ Հա, կպելա իրան նորա բան։ Ասեց, որ դու գիտես։ Ալիո, ալիո։ Ջան, պրիվետ։ Բալի ժողովուրդ ջան, բալի դուք լավ ունեք։ Մի վիրավորա, չէ։ Բալիս, բալիս։ Պրինցիպն է, բանն էլ վերևն է, պրինցիպը։ Բալիս, բալիս ժողովուրդ ջան։ Սորենա, չէ։ Բալիս, բալիս։ Ողջույն։ Մի տարուց ավել կներ, էս է դեպ չեր ելնում։ Այս ղամազները սկորոտը լիշում են, թե ինչ խամություն արե։ Էս, բայց որ դեղի ավտո, յա։ Լավա զո չկա։ Հլա դա երկու օքի ասա այս աստե համով։ Ում ասեմ։ Վերպեսի ծով կա գաստե մարդկայ։ Ասել եմ որ կան, համորի գաստե։ Այսինքն բախվել է։ Էս մի ավտոյն է խփե։ Այսինքն գալիս է մի քանա ավտոյ է խփել։ Մենակ էս մի ավտոյն։ Ահա, էս մեկին է։
Բրիսեպ ընտեղա, չէ? Այսկն բրիսեպը թողել անդե ինքը։ Երեմի շուվա, ինք էլ այսկնելա։ Հուսական համբաները, չէ գալսում։ Հա, ծորենա թե ձավարա բարցած։ Ծորենա, ծորեն։ Չէ աղբեր, եսի ծորեն չի ոնց որ։ Ինչ ուրա պրոստա հատում։ Հա։ Ծորենա, ծորեն։ Պրոստա ոնց է, այդ այլ է հանելուկ։ Եսի պողբեն որինի գնացի հասեն դե։ Անուն ազգանունը գրեք նա։ Ընկերնա։ Հմ։
Աշտարակը հիվանդանոց են, չէ՞ տարե։ Բանը, ընկեր, անունը ո՞նց է։ Արմեն, այդ ցախ դուր տղեկի։ Ընդեղ էլի հերրախոս, բանը սաղ ընդեղը։ Նայեք, տեսեք ինչ կա, չկա, հանգարժեք մանգոն դեկտեր տղեկի։ Հլը բաց, Արմեն, նայեք ինչ է։ Ստեղ է սրան ջեբերը ոչ մի բան չկա, նայեք, ջեբով նայեք, ձեռով ջեբով նայեք։ Ասա, դու գիտեք, որտեղ է դնում միջադերում։ Ձորը չի, չէ՞ ձավարա։ Ձորը, նա։